Այսօր առավոտյան ես երբ որ մեր շենքից դուս էի գալի, մեր աղբի մոտ արդեն զուգարան էր դրած, ենթադրում էի, թե բիսետկա պետք է սարքեն, այդ զուգարանն է տեն դրել։ Իրոքից ես նույնպես կոչ եմ անում, որպեսի մեր համակաղաքացիները այդպիսի բաներ չանեն, դա մար այն ինչը դուք նշեցիք, դա մեր աղբամաններով, մեր աղբի մեքենաներով չի տարվելու։ Եվ դրա համար անհրաժեշտ է, որպեսզի այդ ամբողջ աղբը, շինարարական աղբը, տեղափոխվի շին աղբավայր։